Նանա Կազարի 90-ականների Երևանի սեքս խորհրդանիշ աղմկահարույց ու ճակատագրական շիկահերին համարում էին հայկական Մերլին Մոնրո։ Նանա Կազարին հեռանում է Միացյալ Նահանգներ, այնուհետև կորում անհետ։ Հայաստանից քո ոչ բիոլոգիական ծնողները մեկնում են Մինսկ ու որդեգրում քեզ մանկատնից։ Այո։ Ինչպես իմացար, որ դու որդեգրված ես։ Ես հիշում եմ շատ-շատ ծանր տարի, որովհետև ես միշտ մտածում էր, որ դա իմ մաման է։ Նանա, քեզ մանկատուն չեն տվել, այլ քեզ թողել են հիվանդանոցում։ Երբեք ոչ մեկին չեմ մեղադրում, ես հասկանում եմ, որ սիտուացիան եւ իրոք այդ կնոջ սիտուացիան տենց էր եղել, որ ինքը ուրիշ ելք չի ունեցել։ Փողոցից բռնեցին 13 տարեկանում եւ տարան այդտեղ առաջին պոդիումը սովետական միություն ժամանակ կար պրոսպեկտի վրա։ Բազմաթիվ սիրավեպեր էին քեզ վերագրում, կոնկրետ մեկի մասին բոլորը քննարկում էին, ով ամուսնացած էր։ Եվ այդ մարդու կինը իմ ընկերն էր, Կակնիստրաննը։ Մի անգամ աղջիկը իմ մեքենայի ապակինա ջարդել, ես իրան հասկանում եմ։ Իսկ ամուսնուդ հետ, Չանիբեկյանի հետ ինչու չստացվեցին ձեր հարաբերությունները։ Պաղը եկավ, հասունացավ, որ մենք բաժանվեցինք։ Թմրանյութերի, Փարքի, Հոլիվուդի, պապարացիների կեղծ ու հորինված աշխարհում ես գտնում այդ պարզությունը եւ բնության հետ կապը։ Եվ ես չմտա կորած աշխարհները դրագերի եւ sex and drugs and rock and roll աշխարհի մեջ։ Հաղորդման ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Venus Gifts խանութ սրահը։ Հովանավորներ՝ Lions Partners Insurance Agency, Ararat Group, Elite Dental Group ատամնաբուժ Անդրեա Էլիասյան, Chocolate Counter, Epic Restaurant, Tony Lavash, Supreme Butchery Մսի բուտիկ խանութ, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, My Dream Boutique մանկական հագուստի խանութ, Lit Sushi Restaurant, Valley Memorial Սկո ծառայություն, Arareg Agency, MX Motors Lounge and Leasing։ Հատուկ շնորհակալություն AY Flowers ծաղկի սրահին։ Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր էպիզոդը, սա մեր ամառային Երևանյան եթերաշրջանն է, մենք շարունակում ենք աշխատել հայրենիքից, Հայաստանից, ձեզ ներկայացնելով ամենահետաքրքիր ու ամենաանհավանական կերպարներին։ Այսօր ինձ համար իսկապես հետաքրքիր զրույց է լինելու, որովհետև ինձ հետ է այստեղ Հայաստանի առաջին սուպերմոդելը, Հայաստանի առաջին մոդելային գործակալություն ունեցող դեմքը եւ ի վերջո 90-ականների քաղաքի ամենագեղեցիկ աղջիկը Նանա Կազարին։ Նանա Կազարի 90-ականների Երևանի սեքս խորհրդանիշ առաջին հայ մոդելը, որ գովազդային մեծ պայմանագրեր է կնքել Հայաստանում, ապա բացել սեփական մոդելային գործակալությունը մայրաքաղաքում, ինչը 90-ականների Երևանի համար գրեթե անհնար էր։ Կարճ ժամանակ անց նա միջազգային մի քանի պայմանագրեր է կնքում, աղմկահարույց ու ճակատագրական շիկահերին համարում էին հայկական Մերլին Մոնրո։ Սկանդալներից ու հանրային ուշադրությունից, սակայն, Նանա Կազարին հեռանում է Միացյալ Նահանգներ, այնուհետև կորում անհետ, իրեն գտնելով յոգայում եւ հոգեվոր աշխարհում։ Սա սուպերմոդելի առաջին տեսահարցազրույցն է երբեմնի Փարքից հետո։ Դե ինչ, այսպիսին է լինելու մեր զրույցը։ Ողջույն, Նանա։ Ողջույն, Մհեր։ Քեզ դժվար էր համոզել այս հարցազրույցին։ Դե, հա։ Դու արդեն որպես այդպիսին տասնյակ տարիներ չես խոսել քո անցած ճանապարհի մասին, չես պատմել այն ինչ եղել է քեզ հետ այս տարիների ընթացքում, ու ինձ համար իսկապես հետաքրքիր է ներկայացնել մարդուն, ով ժամանակից առաջ է մտածել, ժամանակից առաջ է անկել, դրա պատճառով անցել է մի շարք փորձություններով, բայց ամեն դեպքում այնպիսին չէր լինի առանց դրա, ինչպիսին որ հիմա ինքը կա։ Նանա, ինչպես 90-ականներին որոշեցիր դառնալ մոդել Հայաստանում։ Ես երբեք ոչ մի բան չեմ որոշել իմ կյանքում, որովհետև ամեն ինչ եղել է վերևից, ոնց որ ուղարկված։ Ինձ առաջինը փողոցից բռնեցին 13 տարեկանում եւ տարան այդտեղ առաջին
podiumul sovietacan mițion jamanak car, respectiv rea, efens arachinora, ta selectare canum, harsaniat șorhak trețin, mi-a să-ți pama de asta că se țin vorbe spacic, banții că dreți, nu asta țin gânea. Uies și șumet șocă, va pșe de a incerim hamar, va ți hens arachinan cam anit stați, veți un sor pe calinește în țelin în cheancum. U hens et jamanak vanit că sveți în carieran. Et jamanak șarmă, Iermi Hâmbov, miști ava cum ei modelneri, Evgali Sein, Henzet, modelai în Corța Caluțun Cervun, să-și poți unde Erevani. U să inți întrețin, e simna ca num șarmi bolor reclamanări, ne e jamana ca anum, e na e viranțet, micani în cam, e lui temnețel. Nana, ine suna ca în Nerin, car ca acum, Kerețcuhi, e v-na mecneș, nana cazarineș. Mersi. Amene scandalele în Lusan care anumnere, photoshootere, co amvanhet capvați bazmativ legendner, u iverčo modele în Gorța Caluțiun, Kino Moskva, imi te ce-am schalvum. Aio. Ինչպես միտք առաջացավ բացել հայ աղջիկների, հայ մոդելների համար գործակալություն, ի վերջո այն ժամանակ մոդելինգ որպես այդպիսի հակասական էմոցիաներ պիտի առաջացներ մարդկանց մոտ։ Այդ ընթացքում 90-ական թվականներին ես իմ ամուսին Միքայել Ջանիբեկյանի հետ տեղափոխվեցի Մոսկվա ապրելու։ Այդ ժամանակ ես շատ միշտ ձգտում էի նկարչուհի դառնալ։ Եվ գնացի Ստրոգնովսկի ինստիտուտ, որպեսի ընդունվեմ նկարչական։ Հենց ինստիտուտում ինձ կտավ ագենստվը, ռուսական, M-Star, և ինձ առաջա պայման դրեցին իմ դեմ, որ երկու օրից մենք գնում ենք ՕՐՏ-ի ամենալավ հյուրանոցը, Պադմասկովյա, ու այդտեղ լինելու է պրոֆեսիոնալ մոդելների դպրոց, 3 ամիս։ Կամ դու հրաժարվում ես, կամ մեր հետ ես։ Ես որոշեցի չհրաժարվեմ։ Ու այդ դպրոցը շատ խիստ էր ու շատ լուրջ էր։ Այդ դպրոցի ընթացքում ես արդեն ուսուցչուհի էի, ես արդեն runway coach էի ռուս մոդելների համար։ Ու այդ ժոստքի դիսցիպլինան են ինչ-որ ինչի մեջով մենք անցնում ենք, դա մի հատ առանձին երևի հաղորդաշարը պետք է պատմել։ Այդ դպրոցից հետո ինձ ընտրեցին Փարիզյան 3 ագենտստվա, Idol, Karen, Michael, Merlin, Gauthier։ Ես վերադարձա հայրենիք, որպեսզի ստանամ վիզա Ֆրանսիա, եւ ինչ-ինչ պատճառներով, այսինքն պատճառներ ես գիտեմ, բայց մի խոսքով, լավ ընկերների պատճառներով։ Չեմ մտնել խանգարելու չէ։ Այո, չենք ուզում մարզանա, բայց տենց է, երևի կյանքում պետք է խանգարեմ, որ դու ավելի լավը դառնաս, կամ ավելի հետաքրքիր բաներ անես, քան ստե մենակ մոդել մնաս։ Մնացի Հայաստանում, ինձ չթողեցին ես դուրս գամ երկրից։ 6 անգամ մերժում ստացա ու այդ ագենտստվաները չէին հասկանում, թե ինչի Հայաստանը չի թողում ինձ դուրս գալ։ Եվ այդ ընթացքում ես արդեն պրոֆեսիոնալ բոլոր նավկներին տիրապետում էի, այսինքն ես գիտեի ոնց ընտրել մոդելներ, ոնց իրանց ճիշտ train անել, ոնց runway սովորացնել, ոնց իրանց դիսցիպլինան, schedule-ը դասավորել, ոնց ինչ որ մի հատ հասարակ մարդուց ստանալ top model, եթե ինքը ունի իհարկե այդ ոսկորային կեցվածքը, ամենակարևորը։ Նա ամենադժվարը այդ process-ը, որի մասին դու չխոսեցիր, ինձ թվում է այդ աղջիկների ծնողների հետ երկխոսության գնալն է, որովհետև իրենք պիտի որ չհասկանային, թե ուր ես տանում իրենց աղջիկներին, ինչ ես սովորեցնում իրենց աղջիկներին։ Պատկերացրեք 90-ականներին մոդելներ Հայաստանում, երբ պարզապես կարմիր շերտներ կփողոցում, դա արդեն պիտի որ խոսեր մարդու բարոյականության մասին։ Դե հա, հա։ Առաջինը երևի թե այդ ծնողները եւ ամուսինները եւ եղբայրները միշտ գալիս էին, տեսնում էին ինչ մտնոլորտ է եւ հասկանում են, որ այդտեղ պրոֆեսիոնալնի ստուդիա սա ինչ որ մի հատ escort service չի, ոնց որ զբաղվում են շատ-շատ մոդելային ագենտստվաներ so called, եւ հասկանում էին, որ սա ապագա է տալիս իրանց քույրերին, աղջիկներին կամ կանանց, եւ տենց էլ եղավ բոլորի մոդելները, բոլոր 20
25 modelները անգամ տղաները բոլորը ինչ որ միլիոնատերերի հետ ամուսնացան, եթե դա էր իրանց ձգտումը հասնել այդ ստատուսին, իրանց մոտ ստացվեց շատ հրաշալի կյանք, ու ես շատ ուրախ եմ, որ ստացվեց, որովհետև համենայն դեպս իրանք տեղավորվեցին լավ position-ների մեջ իրանց կյանքում, չնայած մոդելային կյանքը շատ կարճ է ընդհանրապես, բայց նաև այդ ժամանակ, չգիտեմ հիմա ոնց է, բայց այդ ժամանակ Հայաստանում չկար ինդուստրիա, որի հիման վրա այդ մոդելը կարար գոյատևեր ֆինանսապես. Ես նպատակները դրել էի իհարկե արտասահմանի վրա և ունեցանք մի քանի հատ ագենտստվաներ, որի հետ կոնտակտի մեջ էինք, IMD agency-ն Փարիզից և Նյու Յորքից եկան, ու դրանցից ագենտներից մեկ անգամ հայ էր, Տիգրանը. Ու նաև հետո ինձ հրավիրեցին որպես ջուրի Սանկտ Պետերբուրգում արդեն մեծ ռուսական ընտրությունների ժամանակ, որտեղ հասկացան ես պրոֆեսիոնալ եմ, հետո որոշեցին ինձ ընտրեն, բայց ես չգիտեմ ինչի հրաժարվեցի այդ ճանապարից, միշտ ձգտում էի արվեստին։ Lead Sushi, հիշեք այս անունը, որովհետև ձեր փորձած լավագույն ամենաթարմ ու ամենահամեղ սուշին հենց Նորթ Հոլիվուդում նորաբաց այս ռեստորանում է։ Այն, որ Lead Sushi-ն առաջարկում է ամենահամեղ ու ամենաթարմ սուշիի տեսականին, արդեն ասացի։ Գիտեք նաև, որ հատուկ խոհարարը այստեղ պատրաստում է ամենաթարմ ձկնատեսակից սուշին։ Իսկ այժմ կա նաև նորություն բոլոր նրանց համար, ովքեր սիրում են սուշին ճաշակել նաև թույլ ալկոհոլի կամ առասարակ ալկոհոլի հետ։ Այստեղ այլևս կարող եք ճաշակել սակի ամենալավ տեսականին և իհարկե նաև գարե ջուր, որը մենք անչափ սիրում ենք հենց սուշիի հետ միասին։ Ողջույն, մեր ծրագրի ընթացքում մենք հաճախ ենք խոսում ուղևորությունների մասին, Երուսաղեմի ուղևորության մասին Արարեգ Agency-ի հետ արդեն գիտեք։ Սեպտեմբերի 9-ից 17-ը մենք միասին բոլորով, նաև մեր հետևորդների և դիտորդների հետ մեկնում ենք Իտալիա։ Այցելելու ենք հայկական հետքերով, հայկական եկեղեցիներ ու բնակավայրեր, ինչպես Ռոմում, Վենետիկում, Կապրիում, Նապոլիում և այլ հատվածներում։ Տեղեր դեռ կան, ամրագրեք ձեր ուղևորությունը հենց Արարեգ Agency-ի հետ։ Էկրանի ներքևի հատվածում տեսնում եք նաև ինֆորմացիան։ Եթե չեմ սխալվում, Լուսինե Թովմասյանը ևս քո գործակալությունից է եղել։ Այո, ինչ որ ժամանակ Լուսինեն եւ իր քույրը իմ գործակալությունում էին, իմ հետ էին աշխատում, հենց այդ նույն IMDb գործակալությունը ընտրեց Լուսինե Թովմասյանին, որովհետեւ իրոք որպես կազմվածք, որպես ոսկորների կազմվածք, Լուսինե Թովմասյանը արտակարգ տվյալներ ուներ եւ ունի, թե ինքը ինչ չշարնակեց միջազգային շուկաներում, որովհետև ստեղ մոդելը լինել կամ վիդուշի լինել շատ հեշտ է, ընդեղ շատ դժվար է, ընդեղ նենց շատ ուժեղ pressure է մոդելների վրա և հիմնականում մարդիկ չեն կարողանում դիմանալ այդ pressure-ին։ Նանա, այդ տարիներին նաև բազմաթիվ լեգենդներ էին քաղաքում պտտվում քո անվան շուրջ, դու այն եզակի կանանցից էիր, ով մեքենա էր քշում, բազմաթիվ սիրավեպեր էին քեզ վերագրում։ Վաո։ Կոնկրետ մեկի մասին բոլորը քննարկում էին, ով ամուսնացած էր այդ տարիներին։ Այդ մասին ինչ կասես, դա ճիշտ էր, թե բամբասանքի ժանրից էր։ Չէ, դա ճիշտ էր, եւ այդ մարդը պատրաստվում էր ամուսնանալ իմ հետ։ Եվ այդ մարդու կինը իմ ընկերն էր, Կակնի Ստրաննը, որովհետև ինքը հասկանում էր, որ մեր մոտ լուրջ կապ է, չնայած քաղաքում մտածում էին, թե դա ինչ-որ ֆինանսական առավելությունների համար է, բայց իրանք չգիտեին մեր հարաբերությունները, մեր ներքին կուխնյան, ու չգիտեին, երևի իմ կյանքի ամենալավագույն ու ամենամոտիկ ընկերն է եղել այդ մարդը, ամենամոտիկ ընկերը, որը որ հասկանում է քեզ, տենց մարդիկ շատ քիչ են, կարաս ունենաս սիրավեպ մեկի հետ, բայց իրանից անընդհատ ներվայնանաս կամ անընդհատ ինչ-որ դրամաներ լինեն, ինքը այն մարդն էր, որ ինձ իմ դրամաներից, իմ պրոբլեմներից մի վայրկյանում հանում էր ու բերում էր բալանսի ու ամեն ինչ այդ մարդու կողք իմ մոտ բարձրանում էր ու լավ էր ստացվում։ Նա ճիշտ է, որ այդ մարդու դեռևս այդ պահին կինը, չգիտեմ, ժառանգները քեզ այսպես հոգեբանական բռնության են ենթարկում կամ քաղաքում տեսնելիս
ce artaicuțiune era, nu? Vor închei să mă arăt. Nu, tens ban ce, el, instituvul meu, mi-am cam ahci că e mechina, e apa, china, jartel, e sirian asca numem. Băi, de. Anznaka în gorță, dar anznaka în gorț na bolor mart canț, asca numec. Iscă ne ucet, în taia pe smenc în gheriuțune în care. Իմ կարծիքով դա շատ տարօրինակ պատմություն է, որովհետև երբ որ մենք իրար հանդիպեցինք, մեր մոտ սիմպաթիա առաջացավ, ոչ թե անտիպաթիա, հասկանում եք։ Իսկ ամուսնուդ հետ, Ջանիբեկյանի հետ ինչու չստացվեցին ձեր հարաբերությունները։ Դա ես ինչպես ասացի, մենք Մոսկվայում ենք եւ ինձ հրավիրեցին մոդելնե ագենտստվո պրոֆեսիոնալնե շկոլա։ Այդ ժամանակ Ջանիբեկյանը արդեն իր ճանապարհով էր գնում, իր ակտինգ ճանապարհով։ Եվ մենք մի քիչ տարբեր էինք վիտոգի բնավորություններով, չնայած շատ սիրում ենք իրար, եւ շատ սիրով էլ բաժանվեցինք որպես ընկերներ։ Ուղղակի պահը եկավ, հասունացավ, որ մենք բաժանվեցինք։ Հասկանում ես, когда любовь уходит, надо уйти. Ջերմությամբ ես այսօր հիշում իրեն։ Շատ, շատ։ Երևի ամենառոմանտիկ, ամենասիրուն պահերն է նվիրել ինձ մի կան, որը որ ոչ մի գումարներ, ոչ մի բաներ չեն կարա նման նվերներ տան կյանքի։ Երբ ես վերջին անգամ իրեն տեսել։ Միկայի հետ ես խոսացել եմ, ինչքան գիտեմ, նկարահանումներ երեկել ստեղ։ Խոսացինք ուղղակի, բայց չհանդիպեցինք։ Ինչու՞։ Ինքս զբաղված էր, ես էլ ուրիշ տեղ էի, երևի քաղաքում չէի։ Դու մի շարք կոնտրակտներ, պայմանագրեր ու նախագծեր ես ունենում Եվրոպայում, դրանց մի մասը իրականացնում ես, այդ լեգենդար ֆոտոշուտերը բոլորս գիտենք, մի մասը դրան կարող ենք ցույց տալ ես շրջանում ես պահին, բայց մեծ ու բեկումնային է լինում հատկապես Միացյալ Նահանգներ տեղափոխվելու քո որոշումը, հատկապես որ առաջին շրջանում Լոս Անջելեսում դու հայտնվում ես մի միջավայրում, որը A-list մեծ արտիստների միջավայր է լինում, եւ քեզ շտապում են կնքել նոր Մադոննա այդպես տիտղոսով։ Այդ փուլի մասին կպատմես քո կյանքի։ Ես ընդհանրապես չեմ ձգտել գնալ United States, երբեք իմ մոտ նպատակը միշտ եղել է Եվրոպան, միշտ դուրս եկել է Իսպանիան, Ֆրանսիան, Իտալիան, որպես lifestyle, որպես կյանքի ձև, ինձ ավելի ձգել է Լոնդոնը, բայց ոչ թե Ամերիկան։ Դա եղել է շատ հանկարծակի։ Իմ կյանքում ամեն ինչ շատ հանկարծակի ու աննախադեպ է կատարվում։ Ու կատարվում է, որտեվ դա վերևից է որոշված։ Երբ ես եկա Լոս Անջելես էլի մոդելային կոնտրակտով, ես արդեն ուրիշ աշխարհի մեջ էի, ոնց որ գիտես, իմ մոտ հոգևոր պրասվիտլենիա էր եղել, ես բացվել եմ, իմ աչքի դիմաց բացվել էր բնությունը, ավելի խորը կյանքը, քան թե ուղակի բուտաֆորնը, ինչ որ պրոստը կրասիվ կարծինքը նկարը։ Ու այդ ժամանակ շատ հանկարծակի իմ ընկերներից մեկը Լոս Անջելեսում գնացինք W Hotel Smashback Box Makeup Line-ի պրեզենտացիաներ, որի գլխավոր պրեզենտատորը դա հենց Sharon Gold կինն էր, որը Madonna-ի բավական իմիջի ստեղծողն է ինքը։ Sharon Gold, շատ լիքը սենց կինը, մամը մեյքափ են իրան ասում։ Ու ինքը ինձ տեղում բռնում է հենց այդտեղ, ես ոչ մի պլաններ չունեի էլի մտնեի մոդելինգի մեջ, ու բռնում են մի անգամից ինձ նստացնում են, կսվացնում են, ինչ-որ բրիլյանտովի կոլի են հագցնում, ես չգիտեի, որ մի կես միլիոն արժի, սենց ինչ-որ բաներ են անում, ուղարկում են ինձ նկարահանման։ Այդ ժամանակ ես որոշում եմ գնամ զուգարան։ Ու պատկերացնում ես ամբողջ այդ քրուն ինձ ման գալիս, որովհետև այդ բրիլյանտովի կալիները, որ դու հագնում ես, ես չգիտեի ոնց է Լոս Անջելեսում, բայց դու պետք է security-ն ասես, որ քեզ ուղեկցեն զուգարանի մոտ սպասեն, որ դու չփախնես։ Իսկ ես գնացել եի արդեն։ Պրինցիպի կարայի դուրս գայի գնայի։ Նանա, այդ շրջանում, երբ դու գտնում ես հոգևոր կապ դիեզերքի բնության, այդ մասին դեռ կհասցնենք խոսել, դու հայտնվում ես ամենակեղծ միջավայրում, իրական ամենակեղծ միջավայրում ես այդ թմրանյութերի, փարքի, Հոլիվուդի, պապարացիների կեղծ ու հորինված աշխարհում ես գտնում այդ պարզությունը եւ բնության այդ կապը։ Դա ոչ շատ մեծ պարադոքս է։ Կպատմես ո՞նց եղավ դա։ Նո, ես այդտեղ չեմ գտնում այդ կապը, ես ուղղակի արդեն այդ կապը գտել էի հենց այս բնակարանում,
ես բնության մեջ Հայաստանի, որ ես շատ եմ սիրում եւ միակ նպատակը, որ ես վերադարձել եմ հայրենիք, դա ստեղի բնությունն ա ու իմ կապն ա ստեղի հոգևոր դաշտի հետ, որը շատ հզոր ա ու ինչքան խորն ա ու նման տեղը շատ քիչ են աշխարում նա սամձելի։ Իսկ այդ փուլը այնտեղ Լոս Անջելեսում, Հոլիվուդում, ինչ որ ես արդեն նշեցի, ինչպես կես դուրս բերեցիր դրանից։ Ես ուղղակի արդեն զբաղում եմ յոգայով, մեդիտացիայով։ Եվ Լոս Անջելեսում դու պետք է մի շատ fit shape-ի մեջ լինես, երբ որ դու այդ industry-ի մեջ ես։ Իսկեստինը ես որոշեցի, որ իմ ճանապարհը յոգան է։ Եվ հիմնականում իմ դասերը ես ընտրում եի լավագույն դասատուների հետ Լոս Անջելեսի։ Իսկ Լոս Անջելեսում դա երևի աշխարհի լավագույն մաստերներն են գալիս ուսուցան են, որտեվ դա մի հատ հզոր մարկետ է յոգա ինդուստրիայի համար։ Եվ այդ ինֆլուենսը ինձ անմիջապես շատ ուժեղ իմ վրա ազդեցություն ունեցավ, եւ ես չմտա կորած աշխարհները, դրագերի եւ sex and drugs and rock and roll աշխարհի մեջ, որը որ շատ գայթակղի չէ, ամենտեղից քեզ ձգում ա, որտեղ Լոս Անջելեսում գիտես, երկու շաբթի առավոտվանից երեկոյան փարթիներ են ու սա այդտեղ են network-անում, որ այսպես ասած հմրանյութերի կամ այլ այդպես գայթակղությունների շրջան, թեկուզ կարճ։ Չէ, ես ամեն ինչ փորձել եմ, ես չեմ պահում գաղտնիք, որպեսզի հասկանամ, որ հոգևոր պրակտիկան եւ մաքուր ապրելակերպը լավագույն միջոցն է, որովհետեւ երբ որ դու զգում ես Աստծո ներկայությունը ու այդ մեծ սերը ու բնության մոտիկ ես զգում քեզ, դա ամենաբարձր այդ кайֆն է, այդ այսպես ասած։ Իսկ любой наркотик, алкоголь, любой տենց բարագա ինքը քեզ անպայման շեղելու է։ Վախտը ուշ դու դրանից հոգնելու ես, քո այդ ինչ-որ դեպրեսիաներ են լինելու, ու ես կարծում եմ, որ իմ կյանքում դա էլ գոյություն չունի, բայց ես փորձել եմ, ինչի՞ չէ, why not։ Ինչ խորդ կտաս են մարդկանց, ովքեր այդ ճանապարհին են մնացել եւ այդ անդունդում են մնացել, ինչպես դուրս գալ։ Ես ուղղակի իմ բնավորությունով ադիկտիվ մարդ չեմ։ Ես ոչ մի բանի, վատ բաների հանդեպ հակում չունեմ։ Մարդիկ կան, որ անգամ լավ բաների հետ addiction ունեն։ Այսինքն ինքը կարող է գնա յոգայի դասի, 10 անգամ գնա յոգայի դասի, բայց դա իրան վնաս է, կամ հասկանա, որ այս celebrity-ն ես իմ ինչ անում, ինքը դրա այդ addiction-ի վրա։ Առաջինը պետք է փոխել այդ մենտալիտետը, այսինքն ոչ մի բանից կախված չլինել, անգամ լավ բաներից, լինել բալանսի մեջ։ Եվ ունենալ այդ պրակտիկան, եթե դու զբաղվում ես յոգայով, մեդիտացիայով, բնության մեջ ես, քո ներքին ինքնազգացողությունը այնքան բարձր է, այնքան բարձր level-ի վրա ես, որ դու կարիք չունես դրա։ Դու կարիք ունես այնպես բաներ, երբ որ դու կորած կամ ընկելես վատ շրջապատ կամ ինչ որ ստից աշխարհներով ես տարվել, էլի նույն հոլիվուդյան, ու քեզ թվում է այդ իլյուզիոնն է աշխարհը, դա քեզ օգնում է, որպեսզի դու հասնես ինչ որ մի երազանքի։ Եթե քո մեջ տաղանդ չկա, դա հաստատ քեզ մեջ չի առաջացնի տաղանդը։ Եվ հակառակը սպանելու է նաև քո միջի էմոցիաներն ու էներգիան։ Այո, անպայման։ Մենք գտնվում ենք իմ ամենասիրած շոկոլադների խանութ-սրահում, Chocolate Counter-ում։ Այստեղ են հավաքված լավագույն տեսականին, լավագույն հավաքածուն իմ սիրած շոկոլադների, դրանք ներմուծվում են Լիբանանից, չկա որևէ քիմիական, որևէ արհեստական հավելում, դա ամենակարևորն է մեր օրերում, որովհետև մեր առողջության մասին մենք մտածում ենք բոլորս։ Եթե կան հավելումներ, ապա միայն բնական շրերի, պիստակների, անկան վարդի թերթիկների եւ ամենաճոխ փաթեթավորման տեսականիով։ Եվ իհարկե ձեզնից շատերը ինձ հարցրում են, թե ինչպես կարող են իրենց նահանգ կամ իրենց քաղաք ստանալ, պատվիրել ու առաքում ստանալ այս շոկոլադները։ Ոմանք իդեպ գլխի են ընկել ու գիտեն, որ վեբ կայքով կամ հեռախոսահամարով զանգելով եւս կարող եք դա անել։ Շարունակեք այցելել վեբ կայք ու հեռախոսահամարով պատվիրել, առաքումը ամենաարագ տարբերակով կհասնի ձեզ։ Իսկ եթե ապրում եք այստեղ Լոս Անջելեսում, ապա եկեք նշված հասցեով եւ պատվիրեք բոլոր տեսականիներից։ Իսկ եթե հարցնում եք իմ խորհուրդը, ապա անպայման պատվիրեք նաեւ բարդի թերթիկներով տարբերակը։
Ողջույն, մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որը հենց Glendale-ի ամենակենտրոնում, Glendale-ի սրտում 10-ամյակներ շարունակ ներկայացնում է լավագույն ապրանքանիշերի, լավագույն հավաքածուները հենց ձեզ համար։ Այս խանութ-սրահում ներկայացված են բարձրանուն ապրանքանիշերից, ինչպիսիք են օրինակ Baccarat, Lobjean, Hermès ընկերությունը, Versace և այլն։ Առաջարկում եմ իհարկե ծանոթանալ այն նորույթների հետ, որոնք ներկայացված են բացառապես հենց Venus Gifts-ում։ Այս պահին դուք տեսնում եք Baccarat ապրանքանիշի, ալկոհոլի համար նախատեսված հավաքածուները, վիսկիից մինչև սառույցի համար նախատեսված տարան և իհարկե ձեր խմիչքը պահպանելու հնարավորությունը։ Այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ Yadro ֆիրմայի փոքրիկ գեսթերի հետ, այս հավաքածուն դիզայներական հավաքածու է, չինացի դիզայները այն ստեղծում, խոսքը Ջենք Ջենոյի մասին է, ով կարողացել է չինական ավանդական մոտիվներով ստեղծել նաև ժամանակակից կերպարներ, որոնք շատ-շատ նորաձև են հատկապես երիտասարդների շրջանում։ Դանիական Ջորջ Ջենսեն ֆիրման առաջարկում է մոդեռն, մուլտիֆունկցիոնալ հավաքածու, որը առաջին հերթին իհարկե պարզ է իր դիզայներական լուծումներով, բայց միաժամանակ նաև բարդ ու հետաքրքիր։ Օրինակ, այս տարան սառույցի համար նախատեսված է, բայց այն կարող է օգտագործել նաև որպես օրինակ ծաղկաման։ Առհասարակ երիտասարդները նախընտրում են իրենց տունը գեղեցկացնել հենց ժամանակակից նման գեղեցիկ ֆիրմաների արտադրած սպասքով ու գեղեցիկ տարաներով։ Նանա, քո հոգևոր կապի ամենակարևոր փուլերից մեկը քո արմատներին վերադառնալն ու արմատները փնտրելն է։ Այս պատմությունը իսկապես նախ շնորհակալ եմ, որ այս մասին ուզում ես խոսել եւ պատրաստ ես խոսել։ Հասկանում եմ, որ դա քո կյանքի ամենակարևոր ու գաղտնիք հետերից մեկն է։ Դու ծնվում ես Մինսկում, արմատներով Ուկրաինուհի ու ռուս ես։ Այո։ Հայաստանից քո ոչ բիոլոգիական ծնողները մեկնում են Մինսկ ու որթեգրում քեզ մանկատնից։ Այո։ Ու ամենահետաքրքիր փաստը առաջին անգամ ապագա մայրիկիդ հետ քո կապն է լինում այդ պահին հենց մանկատանը։ Կպատմես այդ պատմությունը։ Մեր յոգայի դպրոցում սենց սկսեմ էլ այս պատմությունը, որ դրոմատիկ չլինի։ Շատ միատ ճիշտ դասատուներ մենք ունեին եւ հոգեբանորեն բացատրում էր, ասում էր, եթե քո ճանապարհը շատ դժվար է եղել, իմացի, որ դու շատ մեծ ապագա ունես հոգեվոր մեծ դասատու դառնալու։ Ինչի՞, որովհետեւ դու ես ընտրում վերևից քո այդ դժվար ճանապարհը, որպեսզի դու անցնես, հաղթահարես քո դժվարությունները եւ հետո բոլոր ուրիշներին սովորացնես, թե ոնց է դա արվում։ Ու հենց այդ պերիոդում, երբ որ մաման որոշում է գնա Մինսկ, ընտրում է լրիվ ուրիշ աղջկա նկարներով երևի, ու գալիս է, որպեսզի այդ երեխաներին հանդիպի, հենց այդ խմբից ես պոկվում եմ էներգիչնի ու գցում եմ ինձ դեպի իրան։ Այսինքն, մեկ ու կես փոքր եմ եղել, ու այսինքն այդ ժամանակվանից ես ինձ բոլոր փոսերից, բոլոր դժվարություններից, իմ ներքին այդ մեգա ուժը, սուպեր փաուրը, ինձ միշտ հանել է այդ վիճակներից, ու երբ որ ես գնացի Մինսկ քաղաք, հասկացա, որ վայ Երևան ջան, վայ, ինչ լավ է, որ ես Երևանում եմ, որովհետև ահա որ մի հատ քաղաք էր, ես կյանքում չեմ զնա այնտեղ ապրեի, ճիշտն ասած։ Շատ լավ, քո ոչ բիոլոգիական, բայց հայրդ ու մայրդ, ում դու միջև վերջ այդպես էլ անվանում ես, քեզ որթեգրում են ու բերում Հայաստան։ Հետագայում պիտի որ խնդիրներ առաջանային քո ընտրած ճանապարհի հետ կապված։ Գիտեմ, որ հատկապես մայրդ է շատ ծանր տարել մոդել դառնալու կամ հանրային մարդ դառնալու քո ցանկությունը։ Դե մայրս ինքը հայերեն լեզվի եւ գրականության ուսուցչուհի էր, սովետական միության ստեղծված ուսուցչուհի ուսմասվար, շատ խիստ կին էր։ Իսկ ես շատ ոնց ասած, անսանց, հա, շատ էներգիչնի եւ չկառավարվող մարդ էի։ Եվ իր համար դա մեծ դժվարություն էր ինձ կառավարել։ Վերջ-վերջո ինքը հասկացա, որ դա իզուր է, այդ պայքարը, եւ մենք սկսեցինք ընկերանալ, եւ ամեն ինչ լավ գնաց այդ օրվանից։ Իր կյանքի վերջին տարիներին հատկապես ձեր կապը։ Այո, երբ որ ես արդեն մտա հոգեվոր դաշտ, երբ որ հասկացա, որ
կյանքը մենակ այն չի, ինչ որ տեսնում ենք մատերիալնի իրականության մեջ, երբ որ ես զգացի Աստծո սերը ամեն վայրկյան իմ կողքը եւ տեսա Աստծուն բոլոր մարդկանց մեջ այդ սերը նստած, ուղղակի մարդիկ երևի մոլորվում են իրանց մտքերի, իրանց դժվարությունների, հիվանդությունների պատճառով չարանում են, բայց իսկականում այդ մեծ սեր բոլորի մեջ է, ու այդ ժամանակ, երբ որ ես արթնացա, հենց տեսա, որ այդ գեր բնական սերը բոլորի մեջ է, ու նույն ձևով իմ մոր մեջ։ Հա, դու հաճախում ես հայ առաքելական եկեղեցի։ Այո, ես համարյա ամեն կիրակի գնում եմ տարբեր եկեղեցիներ, ու եկեղեցիներ կան Հայաստանում, որ նման էներգետիկա ոչ մի տեղ չկա, ոչ Իտալիայում եմ զգացել, ոչ Իսպանիայում։ Շատ լավ։ Մայրիկի հետ վերջին տարիների ընթացքում կապը էլ ավելի ամրանում, բայց ցավոք այնպես է ստացվում, որ դու նրա վերջին հրաժեշտին ներկա չես լինում։ Այո, ես Միացյալ Նահանգներն օրեի գնացել և որոշում էի կայացրել, որ պետք է մնամ, և գործերս հանձնել էի պետական հիմնարկություն, որի պատճառով ես չէի կարող վերադառնալ, եթե վերադառնայի, ես երբեք չէի դառնա ամերիկյան քաղաքացի։ Նանա, հիշում ես վերջին խոսակցությունդ մամայիդ հետ։ Ճիշտն ասած, հենց հարց տվեցիր, հենց հիմա չեմ կարող հիշել, բայց մեր հարաբերությունները շատ լավ էին, այսինքն մենք արդեն գտել էինք սեր իրար մեջ, իսկ դա ամենակարևորն է։ Պապայիդ հետ ընկերներ էիք։ Պապայի նման չկար։ Պապան առաջինը Երևանյան ամենասիրուն տղամարդկանցից մեկն էր իր ժամանակին, իրան նմանացնում էին շատ Ռոբերտ Դե Նիրոին, հետո ինքը սպորտսմեն էր, ինքը տրիատլոն, հետո բոքսով էր զբաղվում, շատ, մինչև իր կյանքի վերջը շատ լավ ֆորմայի մեջ էր, ոչ խմում էր, ոչ ծխում էր, ոչ հայհոյում էր, երբեք իրանը չէր փորձում պնդացնել, ինքը տեսնում էր, եթե քեզ ու իր կյանքի վերջին տարիներին ինձ ասեց, դու լավ ես անում, ապրի նենց ոնց որ համարում ես ճիշտ, տենց էլ ապրի, ես սխալ եմ արել, ասել, մամայդ էի շատ լսում, որտեղ մաման կառավարում էր իրան, ու վերջի տարիներին անգամ ինքը փոխվեց վեգետարիանցի դիետայի, որը իրան օգնեց եւս 5-6 տարի առողջ ապրել, եւ մահվան պատճառը հաստատված չէր, այսինքն ինքը իր մահով մահացավ առողջ։ Նանա, երբևէ խոսել ես ոչ բիոլոգիական, բայց քեզ որդեգրած ծնողների հետ, թե ինչու են որոշել հենց Մինսկ մեկնել, ինչպես է ստացվել, որ քեզ են ընտրել, ինչու են իրենք այդ որոշման եկել, ինչից հետո։ Այդ հարցերը ես շատ եմ տվել, որովհետև այդ ինձ շատ է հետաքրքրել, եւ ինչպես գիտես, ես վիտոգիկ թայմ բիոլոգիչսկի ծնողներին, բայց մաման ամեն ձևով փորձում էր գաղտնի պահել բոլոր ինֆորմացիան, ու իր մոտ ստացվում էր։ Մարդիկ կան, որ դու գաղտնի կյանքում չես իմանա իրանցից, դա իմ մաման էր։ Իսկ ինչպես իրենք առաջին անգամ քեզ, ինչպես իմացար, որ դու որդեգրված ես։ Քանի որ մաման մեծ էր տարիքով, այսինքն ոնց որ իմ տատիկը լիներ, ինձ դպրոցում ինչ-որ մի հատ երեխա ասեց, «Էդ ընի տվայա մամա, էդ բաբուշկա, էդ քո տատիկն է», ասեց, ու ես շատ ծանր տարա, ես հիշում եմ շատ-շատ ծանր տարա, որովհետև ես միշտ մտածում էր, որ դա իմ մաման է։ Դու հիշում ես առաջին խոսակցությունը այդ մասին ծնողներիդ հետ։ Ես հիշում եմ, իհարկե դա մեծ դրամա էր տանը, որովհետև ես միշտ էմոցիոնալ եմ եղել, շատ, շատ բան բոցավառվող, բայց շուտ հանգչող։ Հետո ինձ բացատրեց, մաման հանգստացրեց, մի խոսքով ամեն ինչ նորմալ էր։ Կյանքի որոշ հատվածում, մի փուլում դու որոշում ես մեկնել Մինսկ, առանց որևէ ծանոթի, ու կրկին այստեղ սիմվոլիկան, ճակատագիրը, համընկնումներն իրենց գործն անում են։ Դու գնում ես գտնելու քո բիոլոգիական ծնողներին, գտնելու մանկատունը, որտեղից դուրս ես եկել։ Կպատմես օթանավականից սկսած։ Առաջինը ասեմ, երբ որ դու մեդիտացիայով ես զբաղվում, դու սկսում ես ստանալ ինչ-որ մեսիջներ, որոնք քո համար կյանքի կարևորագույն մեսիջներ են,
ներքին ձայնը լսում ես։ Իմ ներքին ձայնը ինձ ասում էր, որ ես անպայման պետք է իմ արմատը գտնեմ, իմանամ, որտեղից են իմ տաղանդները, որտեղից է իմ շնորհքը, որտեղից է իմ դուխովնի ակունքները։ Դա ինձ շատ անհանգստացնում էր, որովհետև դա ինչ-որ մի հատ մութ անտառ էր։ Եվ ընդհանրապես խորհուրդ եմ տալիս սովորել, որ գրվածը գտնի իր ծնողներին, որովհետև այդտեղ լիքը գաղտնիքներ ես բացահայտում։ Բայց դա գրեթե անհնար է, որովհետև սովորաբար ինֆորմացիա չեն տրամադրում, որպեսզի հետագայում կոնֆլիկտ կամ միջադեպեր չլինեն, չէ՞։ Դա շատ սխալ է։ Օրինակ Ամերիկայում նաբարոտ ամենասկզբից երեխաներին ասում են, որ դու adaptive ես, ու քո ծնողների, եթե դու ուզնաս տեսնել, խնդրեմ գնա տես ճանաչի։ Որովհետև եթե դու ունես ինչ-որ գենետիկ խնդիրներ, ենթադրենք առողջական, ենթադրենք ինչ-որ քո գեներում ինչ-որ խնդիրներ կան, ու դու դա չես իմանում, բժիշկները չգիտեն ոնց լուծեն այդ հարցերը, դու պետք է գնաս փորես քո գենետիկ ֆոնդում և գտնես այդ հիվանդությունները կամ պատասխանները։ Իմ կարծիքով դա շատ սխալ է։ Շատ լավ։ Եվ վերջապես նայել այդ ամեն ինչին դրոմատիկ ձևով, դա էլ սխալ։ Դա կյանք է։ Այդ մասին դեռ կհասցնենք խոսել, արի տեղափոխվենք օդանավակայան, երբ քեզ խնդրում է ինչ-որ մեկը կոնֆետ փոխանցել Մինսկում ինչ-որ մեկին։ Նու նախ եւ պատմեմ դրանից առաջ, որ Հայաստանում է հետաքրքիր դեպք լինում, քանի որ այդ ինֆորմացիան փակված էր։ Հայրիկս ուզում է ինձ նվիրատվի այս բնակարանը եւ ինձ պետք էր ծննդական եւս մեկ անգամ հանել։ Եվ այնտեղ հանդիպում եմ մոտիկ ընկերուհուն, որը որ ԶԱԿՍ-ի ոնց որ վարիչն էր։ Եվ խնդրում եմ ասում, Սիրիկ ջան, կարաս դու արխիվը բացես, ինձ ինֆորմացիա պետք։ Իսկ ինքը մեծ հաճույքով ինձ օգնում է, ես այդտեղ ինֆորմացիան իմանում եմ, եւ հաջորդ օրը որոշում եմ թռնել Մինսկ ծմերվակեսին։ Դու ինֆորմացիան իմանում ես մանկատան մասին։ Այո, որովհետեւ այդ ինֆորմացիան ոչ մաման, ոչ պապան ինձ չեն տվել։ Ու ճանապարհին իմ ծանոթներից մեկը ասում է, կարող ես կոնֆետներ փոխանցել այս աղջկան իմ ամուսնու եղբոր կիննա։ Ասա, why not? Ու այդ աղջիկը, որ հանդիպում ենք, պատմում եմ ինչ է դեպքը, ինչ է կատարվում, ինքը ամբողջ գործերը թողում ու սկսում է ինձ օգնել այդ փնտրտուքի մեջ։ Ինձ թվում է, եթե այդ աղջիկը չներ, իմ մոտ ոչ մի բան չէր ստացվի, որտեվ երբ որ դու անցնում ես քո անցած դժվար ճանապարհով եւս մեկ անգամ, դա էմոցիոնալ եւ ֆիզիկապես շատ դժվար է։ Ինչքան էլ յոգա, մեդիտեյշն ես չէի անում, մեկը իմ հոգեբանությունը հենց տեղում փոխվեց, որտեւ մի հատ անհանգստություն մտավ եւ այլն եւ այլն, դա ծանր թեմա է իհարկե։ Այնպես է ստացվել, որ մենք հայերս մեր ընտանիքի անդամների, ընկերների կամ հարազատների հետ լավ ժամանակ անցկացնելու եւ լավագույն ընթրիկներն ունենալու համար այցելում ենք ամենաթանկ քաղաքների ամենահայտնի ռեստորանները՝ լինի դա Beverly Hills, Downtown Los Angeles թե West Hollywood քաղաքները։ Իրականում այդ ամենը եւ մի բան էլ ավելին կարելի է գտնել հենց այստեղ, Glendale-ի սրտում, Brand փողոցի վրա, Epic ռեստորանում։ Էպիկական համերի այս կենտրոնում առաջարկում են ձեզ fusion ֆրանսիական եւ modern եվրոպական խոհանոց։ Իսկ եթե այս բարերը ձեզ ոչինչ չասացին եւ ինչպես դուք էլ չեք հասկանում ոչինչ, օրինակ, չգիտեմ, մոլեկուլար խոհանոցից, ես մի բան գիտեմ միայն, որ ուտելիքը պիտի լինի շատ համով, իսկ միջավայրը պիտի տրամադրի, որպեսզի դու պատվիրես հաջորդ գինու գավաթը կամ շիշը։ Այդ լավագույն միջավայրը ապահովում է նաև բարձրակարգ արվեստը Մայեստրո Արմեն Մարտիրոսյանի եւ լավագույն ձայներից մեկի Mr. X-ի մասնակցությամբ։ Այնպես է ստացվել, որ ամենատարբեր քաղաքներում ես ճաշակել եմ ամենատարբեր ուտեստները, լինի դա Փարիզ, Լոս Անջելես, Մոսկվա թե անգամ Երևան, բայց լավագույնը գտել եմ հենց այստեղ, Brand փողոցի վրա, Glendale-ում, Epic ռեստորանում։ Ամերիկյան բուրգերների, ծակող արևի երկրի սուշիների եւ մեքսիկական տակոների հայրենիքում Լոս Անջելեսում մենք հայերս ամենաշատը սիրում ենք մեր ազգային ուտեստները։ Թեև դրանք առաջին հայացքից այնքան էլ ճոխ ու բարդ չեն, բայց դրանք մեզ համար լավագույն համային զգացողություններ են, որոնք ձեզնից շատերին վստահ եմ հիշեցնելու է իրենց մանկությունը։ Փոնրի պատրաստված իսկական լավաշ, հայկական պանիր, ռեհան եւ իհարկե հաճույքի րոպեները այս պարագայում ապահովված է։ Այս ամենը իհարկե կարող է լինել ոչ միայն ձեր նախաճաշը կամ ձեր ընտանիքի համար պատրաստված հետաքրքիր ուտեստներ, այլ նաև ձեր միջոցառման, լինի դա ծնունդ, կնունք, անգամ հարսանեկան արարողություն անակնկալ ձեր հյուրերի համար։ Տեղափոխեք ձեր հյուրերին Լոս Անջելեսից հայրենիք
համայն զգացողություններով։ Թոնդրի լավաշ ընդ քեյթրինգ ծառայությունը առաջարկում է իր վենդորային ծառայությունը հենց ձեր միջոցառմանը։ Ի դեպ, գինու, հայկական գինու փորձելը եւ հայկական գինի եւս ճաշակելը այս ընկերության հետաքրքիր նախաձեռնությունն է, այնպես որ ձեր միջոցառումը կարող եք հարստացնել ոչ միայն հայկական ուտեստներով, այլ նաեւ փորձեք հյուրասիրել հայկական գինի։ Փորձեք գտնել կոորդինատները Instagram-յան edge-ը եւս կպատմի ձեզ նրանց ամենատարբեր միջոցառումների մասին։ Փորձեք գտնել ինֆորմացիա եւ պատվիրել նաեւ ձեր միջոցառման համար։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Artin Beauty Aesthetics բժշկական կենտրոնում, որտեղ ամենատարբեր մասնագետները եւ որ ամենակարևորն է, պրոֆեսիոնալ բժիշկները առաջարկում են իրենց էսթետիկ գեղեցկության ծառայությունները։ Այս պահին իմ կողքին բժիշկ Արտակ Մկրտչյանն է, ողջույն բժիշկ։ Բարև։ Ես քիչ առաջ հետևում էի, թե ինչպես էիք մի Instagram-ի մեծ account ունեցող մարդու, հայտնի influencer-ի հետ աշխատում եւ այնտեղ տեղի էր ունենում գործընթաց մազերի հետ կապված։ Կբացատրեք։ Ուրեմն հաճախորդը մի 3 ամիս առաջ օտարի երկրում կատարել է մազերի վերապատրաստում, դե իհարկե անհարմար է, որ ինքը գնա միայն դրա համար հասնի այդ հերու երկիրը, որպեսզի PRP ծրսկումներ ստանալ, ընդհանրապես խորհուրդ է տրվում նոր պատվաստումից հետո, որպեսզի գրգռվի ձեր այդ ներքին արյան շրջանառությունը, որպեսզի մազերի արմատները լավ զարգանան, 3-4 անգամ խորհուրդ է տալի ամսական 1 անգամ PRP անել։ Ուրեմն հիմա ինքը չի կարող է հերու գնալ, գալիս է մեզ մոտ, շատ սիրել են իր կինները։ Ճիշտ եմ ես հասկանում, նա մազերի փող պատվաստում է արել եւ դրանից հետո, որպեսզի ավելի արդյունավետ լինի, դիմել է ձեզ PRP-ի համար։ Իհարկե։ PRP-ին որ գործընթացն է, արյունից ինչ որ առանձնացվում է։ Այո, մենք վերցնում ենք ձեր արյունը, արյունը սենտրիֆուգե կատարվում հատուկ սիճուկի մեջ, նա վերցնում է ձեր platelet-ները, որ enrich-ի անում, այսինքն տալիս են նրանց մոտ 10 անգամ ավելի ակտիվացված այդ աճողական ֆակտորները, եւ երբ որ դու ներարկում ես ամբողջ այդ զոնայում ավելի լավ սնուցում է գնում եւ արմատներին ավելի մեծ ամրություն է տալի, որպեսզի քիչ կորցնես։ Հարցը առաջանալու թե արդյոք առանց այդ գործընթացի մազերի փող պատվաստման հնարավոր է արդյոք մազաթափության դեպքում օգտվել PRP-ից, օգուտ կտա թե ոչ այդ դեպքում։ Ասեմ սա, որպեսզի չստեն, որտեվ շատ անգամ դուք կարող եք լսել, եկեք PRP անենք, ձեր մազերը կսկսեն աճել։ Ես կասեի, որ եթե ուզում եք, որ ձեր մազերը չթափի, գոնե պահեք եւ կարող է եւ մի քիչ էլ ավելի լավ աճ լինի, այո, PRP-ն շատ օգտակար է։ Մենք ունենք հաճախորդներ, որոնք շատ լավ, շատ արագ տեմպով մազեր էին կորցնում եւ ես գործողություններից հետո ասում են, էլ վաննայի մեջ մազեր չենք տեսնում։ Այնպես որ համեցեք։ Այնպես որ կոորդինատները ձեր էկրաններին են, Artin Beauty Aesthetics-ում ձեզ օգնելու մեծ պատրաստակամությամբ եւ ցանկությամբ կսպասեն ձեր զանգերին կամ այցելություններին։ Արդեն այնտեղ դու հասցես գտնում, որտեղ բնակվում է քո տատիկը, եթե չեմ սխալվում, հա՞, թե մայրիկ։ Տատիկը եւ մայրը, հա։ Առաջին այդ պահը, երբ հասնում ես այդ շենքի մոտ, ինձ թվում է կամ պիտի արագ մտնեիր գրկեիր, կամ հակառակը ոտքերդ թուլանային ու չկարողանայիր, որտեղ։ Ես չեմ գնում այդ շենքի, չեմ մտնում, Ալյոնան ամեն ինչ անում իմ տեղակ, փոխանցում եմ համարը տատիկին։ Իսկ ինչու չես մտնում նրանց։ Անհնարին էր, իմ էմոցիոնալ վիճակը շատ հուզված է ես։ Ջղայնացած, թե չէ, ես երբեք ոչ մեկին չեմ մեղադրում, ես հասկանում եմ, որ սիտուացիան եւ իրոք այդ կնոջ սիտուացիան տենց էր եղել, որ ինքը ուրիշ երկ չի ունեցել։ Իր կյանքի դրաման նենց է եղել, որ ինքը պետք է այդ քայլին գնար։ Իսկ ինչպեսի դրամա, ինչ պատմություն է եղել։ Առաջին ինքը շատ փոքր է եղել, երկրորդը իմ հայրը, իմ բիոլոգիկ հայրը եղել է Մինսկի երևի ամենասիրուն դերասաններից մեկը, որը որի համար իր պատմելով հերթ էր կանգնած, շատ նման էր Քևին Քոսներին, ու ինքը այդ հերթ կանգնածներից մեկն էր, ու ինքը որոշում է երեխային ունենա, բայց իր կողքի տատիկն է, թե մարդիկ ստիպում են, որ ինքը երեխային չվերցնի, որովհետև սովետական միությունում այդ ժամանակ երեխա ունենալ, պահել առանց հոր, դա մեծ գրեխ էր, կամ ամբողջ օբշիստվայի դեմ, օբշիստվան քո դեմ էր դուրս գալիս, ինչքան ես գիտեմ։ Նանա, քեզ մանկատուն չեն տվել, այլ քեզ թողել են հիվանդանոցում։ Այո։ Այդ հանգամանքը վիրավորանք տարիների ընթացքում կամ որևէ հետք չի թողել։ Գիտես, մհեր, այդ
ամեն ինչը հաբարոտ իմ կյանքը հետաքրքրացրել է ու իմ ձգտումը ապրել ու դառնալ լավագույնը ինչի մեջ որ ես լավագույնն եմ հենց այդ դեպքն է ծվել հասկանում ես եւ եթե ես իմ կյանքում կարող եմ ինչ-որ մի բան որպես դաս տալ մարդուն այդ այն դասն է որ ինչ էլ չլինի քո սիտուացիան եթե դու ունես ծգտում եթե դու ունես քո մեջ այդ կրակը եթե դու հավատում ես Աստծուն ու դու քեզ ես ճանաչում այսինքն քեզ ճանաչում ես որպես Աստծուի մասնիկ ոչ մի այդ խոչընդոտ քեզ չպետք է խանգարի ոչ մի այդ խոչընդոտ քեզ չպետք է փոքր դարձնի հասկանում ես փոքր դարձնում են մարդու մտքերը իսկ ես իմ մասին բարձր կարծիքի եմ Ես լուսավորությունը որտեղ է եկել, որ տարիքում է եկել քեզ մոտ։ Ինձ թվում է, քանի որ իմ բիոլոգիկի տատիկը, պապիկը երևի հիշում ես, որ պատմեցի շատ լուրջ հոգևոր բարձր մարդիկ են եղել Մինսկում։ Հետո պապային հանդիպեցի, այ պապայի հետ մեր կապը շատ ուժեղ եղավ։ Արի հերթով գնանք, ընկերուհիդ նոր ծանոթություն թողնում է տատիկիդ քո հեռախոսի համար Մինսկում։ Զանգում են քեզ հետ։ Այո։ Երբ ու ո՞նց։ Հենց այդ երեկոյան զանգում է այդ կինը, ես իրան մայր չեմ կարա ասեմ, իմ մայրը Երևանում էր, այդ կինը, ով որ ինձ ունեցել է, ում դրամայի պատճառով ես եկել եմ Երևան, ու հանդիպում ենք, բայց այն ինչ որ ես սպասում էի կապը, ես պատրաստ էի անգամ, եթե ես հանդիպեի չգիտեմ մի հատ ալկոգոլիկ նարկոման մեկին, չէ որ դու գնում ես, չգիտես ուր ես գնում Բայց ինքը նորմալ կին էր, իսկ ուստվավետ, ինտերիեր դիզայներ, կստացի, որը շատ մեծ լացելով պատմեց իր պատմությունը, որ ինքը 20 տարեկան էր եւ չգիտեր ինչ աներ այդ պահին, իր տեղը որոշում էին իր կողքի մեծերը։ Իսկ դու զգացիր այդ պահին գենետիկ կապ, իր հետ զգացի, չէ՞։ Պապայի հետ զգացի։ Այ պապայի ու պապայի ամբողջ ընտանիքի հետ շփվում եմ աղբորս հետ, աղբորս տղան որ տեսնեք, ասեք քո աղջիկ, քո տղանը։ Իսկ ինչպես շատ նման է։ Բիոլոգիական հորդ կարողանում ես պապա ասել, իսկ բիոլոգիական մորդ ոչ։ Ես չեմ կարողանում իմ բիոլոգական պապային ասել պապա։ Բայց հիմա իր մասին խոսելուց պապա բառը օգտագործեցիր, իսկ մամայի մասին խոսելիս ասում ես կինը։ Դե որովհետև ես իմ ներքին աշխարհը չընդունեց իրան։ Չընդունեց։ Ինչպես ստացվեց բիոլոգիկան հայրիկի հետ առաջին հանդիպումը։ Ա երկար պատմությունա, ճիշտ ասած, այդ պետք է մի հատ ուրիշ սեգմենտ ստեղծել, բայց մի խոսքով մենք հանդիպեցինք Իսրայելում։ Ես Տատյանայից այդ կնոջից խնդրեցի, որպեսի ինձ անպայման իմ հոր հետ կապի, որտեղ հասկացա, որ ես չստացա գինետիկի այդ կոնեքշնը, ինչ որ փնտրում է, ես չստացա իրանից, ինքը չունի այդ էներգետիկան, այդ դարը չունի, որը ես ման է գալիս։ Մի խոսքով, մենք տանք, որ իմ ծյոցյան էր հայտնի դերասանուհի Մոսկվայում, Տատյանա Խվոստիկովա Սոբել, որը Շախնազարովի կինոներում էր նկարվում, ու հենց ես այդ կնոջ նկարը տեսա, հասկացա, որ վերջ կթա իմ գենետիկ կանալը։ Իսկ երբ որ պապային հանդիպեցի Իսրայելում, արդեն այդ իմ մի վարկյան էր, այդ իմ հատ սենց, այսը չգիտեմ, էներգետիկ այդ Սլիանյան մի վարկյանում ատեղի ունեցել։ Ես տեսել եմ լուսանկարը, դուք շատ նման եք։ Հա, շատ նման ենք, ահա որ նման ենք։ Իսկ հայրդ գիտեր քո գոյության մասին միջև տեսնել։ Չէ, ինքը չգիտեր։ Ինքը ամբողջ Իսրայելում լացելով ինձ ասում էր, ոնց կարող էր ինքը չիմանալ դրա մասին։ Ուր է այդ կինը։ Ինքը ուզում էր գնալ խեղդել այդ կնոջը։ Ինքը շատ բարձր մարդ էր իր ամեն ինչով։ Իր նրավերը, իր դիրքը, իր հոգևոր աստիճանը, իր ֆսիխոլոգիան, իր творческий աստիճանը, ինքը շատ բարձր մարդ էր։ Ինքը տենց քայլի հնարավոր չէր, ինքը իր սահքյանք ուզում էր ոչ միայն ունենալ երեխաներ, որ ուներ մի երկու հատ եղբայր ունեմ, մեկը Ամերիկայում, մեկը Մինսկում, այլ որթեգրել նայել, ինքը հզոր մարդ էր։ Նա ինչպես ընդունեցին այդ միտքը քո քեզ որթեգրած Հայաստանում ծնողները, որ դու փնտրել գտել, զրուցել ես բիոլոգիական ծնողների հետ։ Պապան էր այդ ժամանակ կենդանի, մաման արդեն չկար, ինձ թվում է մաման շատ դեմ կլներ, մեծ պրոբլեմ կլներ,
Papa, ինչպես ամեն ինչը ընդունում էր նենց ոնց որ կար։ Եթե դա քեզ պետք է, գնա արա։ Բայց ինքը շատ անհանգստացած էր, որովհետև ես Մինսկում էի, ասաց, ասաց, դե վերջացրու, հել արի, ինչ ես ընկել այդտեղ, ում ես ման գալիս, արի, ես կամ Էրիկա։ Մի քիչ խանդի բան կար մեջ իհարկե։ Ծնողների հետ կապված հավանաբար վերջին հարցը։ Որևէ մեկից ստացել ես բավարար սեր, որպեսզի այդ սերը չփնտրես ուրիշ տեղերում։ Այո, իմ պապայից Երևանի, իմ մենք իրար շատ նման էինք, ես չեմ կարելի ասեմ, ինքը դաժե կարելի ասել ֆիզիկապես մենք այնքան նման էինք իրար, որ քայլում էինք իրար կողքը, որ շատ նման էինք, երբեք չէր ասի, որ ինքը իմ բիոլոգիչի պապան չի։ Ու այդ սերը ինքը վաբշե այս տունը ես ինչի սենց որոշեցի սարքել, որտով ինքը ոնց որ մի հատ բուդդա մարդ էր, բարյության, սիրո, բոլորին էր սիրում, այն տենց մարդ չկա, որ ինքը չէր սիրում, երեխեքը, ու իրա ինքը որ հիվանդացավ, սաղ ես Բաքում ինչքան, չգիտեմ, դվորնիկից սկսած, վերջացրած խանութի աշխատող, հերթով գալիս էին պապային տենային, որտեվ ես հենց եկել էի Ամերիկայից հետ իրա բարության համար, որտեվ ինչպես գիտես, բարի մարդկանց Ամերիկայում շատ դժվար է գտնել, ու ես շատ կարոտել էի իրա բարիությունը, մինչև իրա կյանքի վերջ ինքը աշխարհի ամենաբարի ու լուսավոր մարդն էր, ու երբ որ ինքը մահացավ, ես մի անգամ իրան տեսա երազում, ու ինքը այս արևի նման, սենց արև ժպտաց, արև դարավ ու գնաց, այսինքն մի անգամից ընդունվեց տիեզերական բարձր գիտակցությունից։ Նա բուդիզմը չի հակասում որևէ կրոնի, չգիտեմ, քրիստոնեությանը, հայրաքելական եկեղեցուն և այլն, բայց ինչպես ես դու ընկալում բուդիզմը։ Բուդիզմը դա այն կրոնն է, ինձ թվում է բոլոր կրոնների հետ համեմատած, որը քեզ բերում է դեպի բնությունը ու ինքդ քեզ, այսինքն դա կրոն չի իմ կարծիքով, դա ճանապարհ է, դա պրակտիկա է, դա մոտենալ բնությանը, այսինքն մարդիկ ապրում են այս վանդակներում, քաղաքներում լրիվ կտրված բնությունից, հետո չեն հասկանում ինչի հիվանդացան, ինչի մենտալնի խնդիրներ ունեն, ինչի են ծանր, հետո իրանք բնությունից կտրվել են վաղուց, իրանք հեռուացել են իրանք իրանց բնությունից, իսկ բուդդիզմը սովորացնում է ոնց դու ընկալես բնությունը, ոնց հասկանաս ընդհանրապես կյանքի ֆիլոսոֆիան, մտածես, որ սա քո վերջին կյանքն է ու դու վսյո, միանգամից ոնց որ ծյուրմայի մեջ ունես, իսկ եթե մտածես, որ դու շանս ունես այս կյանքում լավ ապրես, լավ գործեր անես, իսկ մյուս կյանքում ավելի բարձր դանով ծնվես, ավելի հաճելի է, քան թե մտածես, որ վսյո, այս վերջին կյանքն է, կամ դժոխք ես գնում, կամ դրախտ։ Ես դա չեմ մտածում, ես մտածում դժոխն ու դրախտը հենց մեր կյանքում, մեր գլուխներ գլխի մեջ է կատարվում, իսկ բուդդիզմը օգնում է մեդիտացիայի շնորհիվ կարգավորել այդ դժոխքը, ինչ որ կատարվում է մեր գլխի մեջ, այսինքն անգամ ի՞նչ է մեդիտացիան, դա ինչ որ կրոնական բան է, լռության մեջ նստել, ուղղակի լռության մեջ, բնության մեջ նստել, կամ կենդանիներին չսպանել, ուտել, դա ինչ որ կրոնական բան է, ինչի մեռած լեշ ուտես, եթե դու կարաս համեղ բաներ սարքես, բուսական աստու տված ամեն ինչ, ինչ որ կա պրոտեին, ամեն ինչ կա բնության մեջ։ Մենք գտնվում ենք Supreme Butcher-ի բուտիկ խանութսրահում, որտեղ առաջարկվում է Լոս Անջելեսի լավագույն մսի տեսականի։ Իհարկե կարող եք այստեղից ձեռք բերել ամենահետաքրքիր, ամենաթարմ, ամենաորակյալ մսի տեսականին, ճապոնական սակուրայից մինչև ֆիլե մինյոն, կա նաև ճապոնական վագու տարբերակը, իսպանական իբիրիկո և իհարկե տավարի մսի ամենատարբեր տեսականի։ Կարող եք նաև օգտվել Supreme Butcher-ի խանութսրահի առաջարկած catering-ի ծառայություններից, որը իհարկե ևս իր որակով չի զիջում խանութում առկա տեսականի։ Առաջին հերթին կարող եք պատվիրել և շատ սերմ ժամկետներում շատ թարմ ուտելիքը կհասցնեն ձեր տուն կամ միջոցառման վայր, և կարող եք պատվիրել նաև ծառայություն, որը հենց խորոված պատրաստելու համար, եթե ինչպես դուք էլ չեք սիրում խորոված պատրաստել կամ չգիտեք, բայց սիրում եք ճաշակել ուտել,
apa hens Supreme Butcher-ում ձեզ կօգնեն մանգալով համապատասխան մարդը կգա եւ կպատրաստի լավագույն տեսականին։ Համոզվելու համար, որ այստեղ ամենաթար մսի տեսականինը պարզապես պետք է գոնը մի անգամ այցելել, ես վստահեցնում եմ, որ այդ մի այցից հետո դա կդառնա ձեր ամենասիրած խանութներից մեկը Los Angeles-ում։ Supreme Butcher-ի խանութ սրահում դուք կգտնեք նաև էկզոտիկ մսի տեսական, ինչպիսիք են օրինակ վայրի խոզը կամ եղնիկը։ Այնպես որ մեկ անգամ գալով Supreme Butcher-ի հաստատ կգտնեք ձեր քիմքին համապատասխան միս։ Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գոհունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Վերջին հրաժեշտը եւ հուղարկավորությունը իսկապես մեծ ջանքեր, երանդ եւ նաեւ կամքի ուժը պահանջում, որպիսի հարազատները կարողանան այդ պահին կողմնորոշվել եւ իհարկե ճիշտ որոշում ներկայացնել։ Հատկապես այդ օրերին պետք է մի կազմակերպություն, մի ընկերություն, որ իր ուսերին կվերցնի ողջ պատասխանատվությունը իրավական մասից մինչև մանրուքներն ու դետալները։ Valley Memorial Սկոցարայությունը առաջարկում է իր մասնագիտացված ծառայությունները վերջին հրաժեշտի եւ հուղարկավորության հետ կապված։ Ամենակարևոր խնդիրներից գերեզմանատան ամրագրումը, վաճառքը, իրավական ծառայությունները, դժբախտ պատահարների դեպքում իհարկե նաև կրկին իրավական մասի լուծումը, միջև արդեն հուղարկավորության բուն գործընթացը, մանրուքներից ծաղկեփսակներից միջև ավտոմեքենաներ։ Valley Memorial Սկո ծառայության գրասենյակում ձեզ նախ կդիմավորեն այս խաղաղ նախասրահում, որտեղ հանգուցյալի մտերիմները նախ կներկայացնեն նրա վերջին ցանկությունները եւ իհարկե բարձր մակարդակով կիրականացվի առողությունը։ Գուցե ձեզնից շատերը զարմանան եւ հատկապես Հայաստանում բնակվող մեր հետևորդները, բայց Միացյալ Նահանգներում դա ընդունված պրակտիկա է, երբ մարդն իր կենդանության օրոք արդեն որոշում է բոլոր մանրամասները, իր վերջին հրաժեշտի գնում է տարածքը գերեզմանատան եւ իհարկե հոգում սկո ծառայության բոլոր մանրամասները, որպիսի ամեն ինչ իր ցանկությամբ եւ իր փաստորեն նախասիրություններով տեղի ունենա։ Նա ինձ թվում է, որ հասարակությունը, միջավայրը, բիզնեսը, ոլորտը որոշակիորեն անարդար է նաեւ քո անձի հետ կապված գտնվել, որովհետեւ 90-ականներին դու ստեղծել ես ինդուստրիա, 90-ականներին տեսել ես մի բան, որ հետագայում են տեսել նույն շարմ ընկերությունից սկսած մինչև Atex նորաձևության կենտրոնը եւ այլն։ Ստեղծել ես մոդելային ասպարես։ Հետո հանգամանքների բերումով այդ ոլորտից տեղափոխվել ես այլ երկրներ եւ այլն։ Բայց օրինակ հնարավոր չէ արդյոք հիմա քո փորձով կիսվել, չգիտեմ, բազմաթիվ նախագծեր կան, օրինակ կենտրոնական հեռուստալիքներից մեկով կարող է լինել ամերիկյան հայտնի Next Top Model, America's Next Top Model-ի հայկական պրոտոտիպը, որը ամեն երկրում իրականացնում են, երբ դու գտնեիր, փնտրեիր, ստեղծեիր մոդելների կամ պարզապես այլ տաղանդով օժտված մարդկանց, նման գաղափարներ քեզ մոտ չեն առաջացել։ Իհարկե առաջացել են։ Առաջինը տաղանդ տեսնելը մարդու մեջ, դա իմ շնորհքներից մեկն է։ Ես կարամ փողոցում տեսնեմ, ասեմ, այն աղջիկը լավ մոդել կնի, կամ դու ստեղծված ես ակտոր լինելու համար, կամ քո ձայնը հնարավորություն ունի դառնալ լավագույն ձայներից մեկը։ Դա էլ է տաղանդ տենալ
ուրիշների մեջ եւ փորձել հանել դա, հասկանում ես։ Մարդիկ բացում են մոդելներ agentstvaner, ինչ որ տենց լինելով սիրուն մարդկանց կողքը իդեաներով կամ ունենալով այդ ստատուսը, դրա համար են անում։ Ես agentstva չէի բացել դրա համար։ Եվ agentstva-ի հիմքում դրված էր ստեղծել լավագույններին, հասկանում ես, իսկ դա ահռելի աշխատանք է։ Դա մի օրվա աշխատանք չի, դա թե էմոցիոնալ դաշտը պետք է ուժեղ լինի, թե քո творческий դաշտը պետք է ուժեղ լինի, որպեսզի դու կարանաս այդ սկուլպտորի նման կերտես այդ մարդկանց, իմանաս որ մազն այն ասում, ինչ պետք է անի, ոնց պետք է ինքը խոսա, ոնց պետք է իրան ներկայացնի, որպեսզի դառնա մոդել, մոդել բառը դա ստատուս է, չէ՞, վերջի վերջը։ Նանա, եթե հիմա լինեն ինվեստորներ, ովքեր կհավատան քո գաղափարներին, տաղանդների կամ մոդելային ասպարեզ ստեղծելու, դու պատրաստ կլինես դա անել։ Այն ու ընտուզիազմը, որ 90-ականներին ասա։ Ես ճիշտ ասած ավելի շատ experience ունեմ Հոլիվուդից դուրս գալով եւ կարծում եմ, որ յոգան էլ կարա լինի եւս դրա մասնիկը, որովհետեւ շատ կուզենամ, որ մոդելները ոչ միայն լինեն ուղակի նկարներ, այլ նաեւ իմանան իրանք ով են, թե ֆիզիկապես, թե հոգեպես։ Իհարկե, բայց իմ կարծիքով, որպեսզի ստեղծել Հայաստանում լուրջ մոդելային agentstva եւ ունենա այն ուրվին եւ որպեսզի երկիրը ցույց տա, եւ ճիշտ ասած մոդելային գործակալությունը սահմանափակ է հիմա իմ համար, քանի որ գիտես, որ համ երկով եմ զբաղվել, համ նկարչությունով, ես իմ մեջ բոլոր տաղանդները զարգացրել եմ։ Ես կուզենայի ավելի շուտ talent agency բացեի, talent platform։ Նա 90-ականներին ամեն ինչ ռեալ էր, ամեն ինչ իսկական էր։ Ես դա չեմ տեսել, որովհետեւ ավելի 88 թվականին եմ ծնվել, բայց 2000-ականներին հասկանալի էր, թե ինչպիսին է եղել 90-ականները։ Էմոցիաներն էլ էր, մարդկանց հիացմունքն էլ էր իսկական, եթե մարդիկ զբաղվում են այս կամ այն մասնագիտությամբ, նրանք իսկական մասնագետներ էին։ Մոդելային ասպարեզն էլ, չէ՞, տղամարդկանց հիացմունքը, ամսագրերի ուշադրությունը, կոնտրակտները, գովազդները, այդ ֆուրորը, որ առաջացնում էիք դուք քաղաքում, իսկական էր։ Հիմա ինչպես չես խելագարվում, երբ տեսնում ես հերթական ինստա մոդելների, ովքեր չգիտեն թե ինչ է իրականում մոդելինգ, ովքեր չեն հասկանում թե ինչ է նշանակում ունենալ էներգետիկա, ունենալ փայլ ներքին եւ այլն, նրանք պարզապես դիջիտալ հարթակում են ինքնադրսևորվում, որը կեղծ է։ Մենք մի ռոպեմ կարանք որևէ մեկի դեմքին դնել որևէ ֆիլտր եւ ստանալ այդ լուսանկարը։ Այ ոչ չես խելագարվում հիմա այս ամեն ինչի մեջ։ Չեմ խելագարվում։ Ես դրա մեջ չեմ, դրա համար չեմ խելագարվում։ Բայց ծիծաղել է, չի՞, երբ որս կողքից նայեմ։ Իհարկե ծիծաղել է, դրա համար ինձ որ ասում Instagram account ունես, ես ասում, չէ, այս ժամանակ չունեմ, ես սաղորեն բնության իմ ծիտիկների, իմ շնիկների, կատուների, իմ կենդանների հետ կոնտակտի մեջ եմ, ժիվու էներգիայի մեջ եմ, ինձ պետք չի մտնեմ սաղորը դիջիտալ աշխարհի մեջ, համ աչքերս փչացնեմ, համ ինչ որ սուտ, ինչ որ մի հատ բան ստեղծեմ։ Իհարկե դա իսկական իրական պրոֆեսիոնալ մոդելային կարիերայի հետ ոչ մի կապ չունի, որովհետև մոդել լինելը դա միայն գեղեցիկ լինելը չի, հասկանում ես։ Լավ մոդելը պետք է ունենա տարբեր լեյերներ, որպեսզի իր էներգետիկ դաշտը կայանա, ու դա զարգացնում ես դու շատ վաղ տարիքից, նույնը տաղանդը։ Դու կարաս մի հատ տաղանդին բարձացնես, սարքես ամենաբարձրը, կամ սարքես ոչ մի բան։ Ինչի Հայաստան Եվրոտեսիլին ոչ մի հատ հաջողակ չկա։ Ինչի, որտեր սաղ ծանոթի միջոցով է։ Չի կարա տաղանդը ծանոթի միջոցով լինել։ Դա մի հատ բան է, մարդը։ Նա ինչպիսին է տաղանդները 90-ականներ, ինչպիսին է շոու բիզնեսը։ Ես հիշում եմ, որ կար կրեատիվություն եւ այդ կրեատիվության մի մասը նաեւ քողներ 2000-ականներին։ Ես շատ լավ հիշում եմ քո անուն ազգանունը Արմինգայի Անձրև տեսահոլովակի տիտրերում։ Դա նախ առաջին հայկական տեսահոլովակն էր, որը շոկ ու ֆուրոր էր առաջացրել եւ առաջին ոճաբանն էր, որ աշխատել էր տեսահոլովակի վրա։ Բոլորը մանրակնդկից զննում էին ամսագրային լուքերը, Vogue-ի լուքերը, որոնք ապահովված էր, եւ տակը փոքրիկ տիտրով գրված էր ոճաբանությունը Նանակ Ազարի։ Դա կրեատիվ միջավայր էր, չէ՞։ Հա, իհարկե, դա հրաշք միջավայր էր։ Առաջին Արմինկայի հետ մենք շատ լավ ընկերներ էինք, ու դա ոչ միայն բիզնես էր, մեր համար նաեւ մեր ընկերական ոնց որ
ճիղներ ստեղծել իրար ու դարձնել նվիրատվել այդ ժամանակը, այդ տաղանդը եւ ստեղծել իրար։ Այն ժամանակ իհարկե այդ ամեն ինչը գտնվում էր լրիվ ուրիշ պրոցեսների մեջ, հիմա ավելի մեծ հնարավորություններ կան ստեղծել թե ոճաբանություն, թե տաղանդավոր մարդկանց, որովհետեւ առաջինը մենք ունենք արտահանվող, արտաբերվող այն նյութերը, որ այն ժամանակ չկար։ Նույն այդ կտորները, նույն այդ մեյքափի պարագաները, հիմա այն մեյքափը եւ մազերը ինչքան լավ են սարքել, այն ժամանակ շատ դժվար էր մեկին բացատրել, որ այս այսպես մեյքափ եմ ուզում։ Ես էի ստիպված անում մոդելների մեյքափները կամ մազերը ուզում եմ այսպես լինի։ Դեռ նոր էր ամեն ինչը ստեղծվում, դեռ հումեր։ Իսկ հիմա պրոֆեսիոնալ այն մակարդակը եւ ուրվին եկա, որ արդեն ստեղծագործից է կախված, թե որ կողմ կտանես դա, ինչ որակներ կստանաս։ Եվ տաղանդավոր մարդիկ իմ կարծիքով գալիս են բնության խորքից, իրանց տանջանքների միջոցով եւ ոչ թե ծանոթի միջոցով։ Դա արդեն տաղանդ չի։ Նանա, ինչպիսին է կյանքը փառքից հետո։ Փառքից հետո ես տենց չեմ համարում, որ ես ինչ փառք եմ ունեցել կամ ձգտել եմ այդ փառքին, ճիշտն ասած, որովհետև երբ որ դու հոգևորը քո աշխարհը բացվում է, դու Աստծո փառքի մեջ ես, ու մնացածների փառքը ինչ կասեն, ոնց կընդունենք ես, այլևս չի վերահետաքրքրում։ Փառքին ձգտում են մարդիկ, ովքեր իրանց չեն ճանաչում, ճիշտն ասած։ Իսկ այն տաղանդները, ովքեր հասնում են փառքի իրանց տաղանդի միջոցով, ռուսները լավ բառում են ռուսերեն, «Они Богом целованы», «Ай вот таких талантов надо видеть вот эту искру в них, в глазах и в теле». Այդ ժամանակ դու գիտես, որ ես մարդը բնության ստեղծված տաղանդը։ Վստահ եմ հաճախ ես մտածել կյանքի վերարտադրման մասին, ու վերարտադրումը առաջին հերթին նաև երեխաներն են, մեր զավակները։ Մտածել ես այդ մասին։ Հա, մհեր ինչի չէ, բայց ճիշտն ասած ինձ համապատասխան չեմ գտել մի զույգի, որ ինձ չխանգարի։ Հիմնականում իմ ճանապարհին իմ մոտ միշտ եղել է սկզբից Աստված, հետո արվեստը, հետո նոր ես, հետո նոր ով որ կգա ինձ այնց հետո։ Ես տենց եմ մտածում։ Եվ եթե իմ ժամանակը դեռ վերջացած չէ թեմայով, եթե լինի այդ մեկը, որը կհամապատասխանի ֆիզիկապես, Հայաստանում քիչ դժվար է ինձ, ինչու ոչ, ու եթե կարանք ստեղծեն գարմոնիա, որ մրցակցություն չլինի, հասկանում ես, հիմա հարաբերությունները կնոջ և տղամարդու շատ փոխվել են, գիտես, սերը շատ դժվար է գտնել, ինչի որտև բոլորը ձգտում են դառնալ Աստծո։ Փաստորեն, այս նոր էթիկան եւ գենդերային հավասարությունը քեզ էլ դուր չի գալիս։ Ես դեմ չեմ մարդկանց, որոնք որ ուզում են ինքնաարտահայտվեն ոնց որ իրանք ուզում են ինքնաարտահայտվեն, հասկանում ես, բայց կողմել չեմ։ Բայց ես չեմ էլ կարող ասեմ, որ ես դեմ եմ այդ մարդկանց։ Եթե դա իրանց տալիս է երջանկություն եւ իրանք դրանց մեջ այդ ամեն ինչի մեջ իրանք զգում են երջանիկ ու սեր են գտնում դրա մեջ, ինչի ոչ։ Նանա, շատերը կմտածեն, որ քո սրտին տիրանալու համար, քեզ քո կողքին լինելու համար դու ունես բարձրագույն չափանիշներ, պիտի լինի միլիոնատեր, պիտի, չգիտեմ, ազդեցիկ մեկը լինի, ամենասիրուն տղամարդը լինի։ Ինչպես կարելի է գտնել քո սրտի տանող ճանապարհը։ Այ դու հենց ասացիր։ Այդ սա քրիտերիաներով սպասում ենք զանգի։ Շատ լավ։ Շնորհակալություն Նանա, հետաքրքիր զրույցի համար։ Իդեպ շատ էմոցիոնալ բաների մասին էիր խոսում, ծայրահեղ էմոցիոնալ, որովհետև դա ամենահուզական բանն է, որ երբևէ որևէ մեկի կյանքում կարող է պատահել։ Բայց ամենահավասարակշռված էմոցիաներով իմ հյուրերից մեկն է եղել։ Յոգան, հա՞։ Չէ, ես ընդունում եմ, ես սկզբից էլ ասացի, որ ես դրամատիկորեն այդ հարցերին չեմ նայում, ես նայում եմ որպես իմ ամենակարևոր աստիճաններ դեպի ինձ։ Ես հիմա համարում եմ ինձ երջանիկ եւ կայացած մարդ, եւ իմ կարծիքով դա ինձ բավարարում է։ Շնորհակալություն զրույցի համար։ Խնդրեմ։
De însă mă amarain, Yerevanian, Yetharashorjane, ori glkhavor hovanavor Venus Gifts khanut tsrahne, shnorakalutyun vor sharunakumek ditel mez, mnatsek mer YouTube-yan aliki et. Մանկական հագուստը մշտապես մեր հայերի ուշադրության կենտրոնում է։ Մեզնից յուրաքանչյուրը ցանկանում է իր փոքրիկին հագցնել առաջին հերթին ամենավորակյալ, հետո ամենաթրենդային ու ամենահետաքրքիր հագուստը։ Sherman Oaks-ում, Westfield Fashion Square-ում գտնվող My Dream Boutique հանուցրահը առաջին հերթին առաջարկում է ամենավորակյալ հագուստը, ամենանորաձև հագուստը և շուկայում առկա լավագույն գները։ Դուք տեսնում եք այժմ ձեր էկրանների ներքևի հատվածում երկու հասցեները, երկու location-ները, որոնք հենց այս խանութը առաջարկում է ձեր ուշադրությանը։ Լավագույն տեսականին այստեղ տարիների ընթացքում կարողացել են ապահովել հենց լավագույն մասնագետները, եւ իհարկե այժմ դուք կարող եք եւս գալով այստեղ համոզվել, որ ձեր փոքրիկի համար լավագույն հագուստը հենց այստեղ է։ Fashion Square-ում գտնվող My Dream Boutique խանութը։ Ատամնաբուժի մոտ այցելել մեզնից որևէ մեկը վստահ եմ այնքան էլ չի սիրում։ Բայց Elite Dental Group-ում վստահ եմ այդ մոտեցումը կփոխվի երկու պատճառով։ Նախ, որովհետև այստեղ աշխատում են ամենաբարեհամբույր մարդիկ ու հիանալի միջավայրը, եւ երկրորդ թերթին աշխատող բժիշկների, մասնավորապես Անդրե Էլիասյանի եւ նրա թիմի տասնյակ տարիների փորձառությունն է։ Elite Dental Group դուք կարող եք գալ ու ախտորոշել ամենը ձեր ատամների վերաբերյալ, եւ հետո արդեն իհարկե դրանք բուժել լավագույն մասնագետների միջոցով։ Ողջույն, դոկտոր։ Ողջույն, մերջան։ Ես ինքս ձեր այցելուն եմ, գալիս եմ այստեղ ու մի բան նկատեցի այսօր հատկապես, որ դուք շատ մեծ սիրով եք ձեր գործանում ու տարիների ընթացքում կարողացել եք պահպանել ձեր գործի նկատմամբ հետաքրքրությունը։ Ինչպես է դա ձեզ հաջողվել։ Նախ առաջնա շնորհակալ եմ, որ վստահում եք մեզի։ Երկրորդն էլ սերը դեպի գործ։ Իմ գործը շատ եմ սիրում, շատ նվիրված, մեծ ժամորեր եմ անցկացնում իմ գործի վրա, եթե սերը չլինի անհնար անելը։ Շատ։ Դոկտոր, ես նկատեցի, որ բոլորը այստեղ շատ ջերմ են ու շատ բարի են, եւ սովորաբար մարդիկ վախենում են գալ, չէ՞, ատամնաբուժի մոտ, խուսափում են եւ այլն։ Հատուկ եք այնպես ընտրում, որ մարդիկ տրամադրեն եւ միջավայրը տրամադրի։ Դե միշտ ընդհանրապես իմ կյանքում փորձել եմ լավ մարդկանցով ինձ շրջապատեմ, իսկ իմ առաջին մի բանը, որ ընտրում եմ ով է իմ հետ աշխատելու, առաջին այդ մարդ լինելն է։ Դա շատ կարևոր է, որովհետև այդ պոզիտիվ էներգիան, որ գայս է օֆիս, օգնում է ոչ թե ինձ, այլ բոլոր մեր փեշուտներին։ Նաև գիտեմ, որ ձեզ մոտից, երբ մարդիկ ուրախ եւ արդեն խնդիրը լուծած, առանց ցավի են դուրս գալիս, դա ձեր գործի ամենասիրած հատվածն է, չէ՞։ Որ ասեմ, երևի ամենամեծ հատվածն է, որովհետև հենց սկսում ես միջև այդ ավարտը արդեն անդած սպասում ես, որ սպասում ես այդ բանը, որ փեշուտը գո գնա, դու դրանով բավարարես։ Ես վստահ եմ, որ այն կոորդինատները, որոնք դուք տեսնում եք ձեր էկրաններին, հնարավորություն կտա ձեզ առաջին ներթին գալ անվճար խորհրդատվության, խնդիրը գտնելուց հետո, ախտորոշելուց հետո արդեն բժշկի եւ այլ մասնագետների օգնությամբ դուք կլուծեք ձեր խնդիրները։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ես գտնվում եմ Burbank-ի Empire Shopping Plaza-յում, եւ դուք գիտեք, որ այստեղ գտնվում են բազմաթիվ խանութներ, այդ թվում հսկայական Walmart սուպերմարկետը, որը վերջերս է բացվել հենց այս պլազայում, եւ առաջարկում եմ միասին մտնենք Walmart, որովհետեւ ձեր համար ու նաեւ մեր համար ունեմ հաճելի նորություն։ Ես արդեն ասել էի, որ ARG-ը ներկայացված է նաեւ ամերիկյան սուպերմարկետներում, օրինակ Ralph's-ում, իսկ այսօր արդեն ուրախությամբ ձեզ պետք է տեղեկացնեմ, որ Burbank-ի Walmart-ում, հսկայական սուպերմարկետ Walmart-ում եւս ներկայացված է Արարատ հանքային եւ նաեւ աղբյուրի ջրերը։ Տեսնում եք, հենց կենտրոնում ամիջապես մուտքի դիմաց այս ցուցասրահը, որտեղ այդպես առողջ փառող բազմել են
մեր կողմից շատ սիրված Արարատ ջրերը։ Այնպեսոր ես իմ առևտուրը այսօր բնականաբար պետք է սկսեմ Արարատ հանքային ջրեր ձեռք բերելու իմ համար շատ հաճելի գործընթացից։ Այնպեսոր եթե ապրում եք տարածաշրջանում, Բրբենքում, Գլենդելում կամ ասենք Նորթ Հոլիվուդում ու գալիս եք Walmart սուպերմարկետ, անպայման անտարբեր միացեք Արարատ ջրերի այս հրաշք ցուցասրահի կողքով։ MX Motors Lounge and Leasing ընկերությունը առաջարկում է իր երկար տարիների աշխատանքային փորձով ապահովել ձեզ համար լավագույն մեքենաների վաճառքը կամ իհարկե դրանց վարձակալումը, այսինքն leasing-ը։ Այս գործում իհարկե ամենակարևորը տարիների փորձն է, վստահությունը եւ ունակությունը գտնել լավագույն գնով ամենալավ մեքենան։ Ես վստահ եմ, որ MX Motors Lounge and Leasing-ի աշխատակիցները ձեզ կօգնեն այդ հարցում։ My name is Ervin Menasaka. I've been in business for the last 28 years, and this location, MX, since 2015, last 8 years. We do offer sales, leasing, and we do buyout for the lease vehicles. We work directly with manufacturers, and as far as financing, we have extensive sources, whereas credit unions, banks with lowest rates. So if you have any vehicle you want to do lease buyout or you want to get the lowest rate, this is your spot, with all 5-star ratings at all the way. Our company slogan is good vibes all the way. So from beginning to the end, you get the best feeling with the best ending possible. MX-ն առաջարկում է իր ծառայությունները նույնիսկ ամենաթանկ ու ամենաշքեղ մեքենաների պարագայում։ Բայց եթե իհարկե ձեր բյուջեն ավելի համեստ է կամ ունեք անգամ խնդիրներ մեքենան վերավաճառելու հետ կապված, ապա MX Lounge and Leasing-ը հաստատ կկարողանա օգնել ձեզ եւս։ The story you're about to hear is true.